ճնշում կար դոկտորեն Արմեն Սարգսյանի ճնշեցին, որ նա ի վերջո Վահե Գրիգորյանի առաջադրի հաշվառելով, որ նախկին երկուսը մերժվեցին դրանցել։ Ինստիտուտները կարող են միմյանց նկատմամբ ազդեցություն ունենալ տարբեր դրսևորումներով եւ այն փափուկ է եւ իրավաչափ։ Հարիր է քաղաքական մշակույթին։ Եթե այդպիսին գնահատվում է, ասենք չքվեարկել, կամ դեմ քվեարկել։ Քաղաքական որոշում է այն ամենայնիվ սա։ Իհարկե քաղաքական որոշում է։ Իհարկե իրավա քաղաքական որոշում է, անշուշտ քաղաքական է։ Չի կարող քաղաքական չլինել։ Պանզենալյան, Վահե Գրիգորյանի հետ կապված է, ինչպես եք դուք գնահատում տեխնացուի պոտենցիալը։ Վահե Գրիգորյանին ճանաչում եմ։ Իրավունքի կատեգորիաներով մտածող ազնվությունը, կարծում եմ անաչառ և կաշկանդված չի որևէ կարգավիճակով։ Նա լավագույն իրավաբաններից է։ Պարոն Զենալյան, և Նարեկ Սարգսյանի հետ կապված նախորդին պարզացավ, որ ՉՀԴ-ն արտահանձնել նրան, ի՞նչն էր այսքան երկարաձգման պատճառը և այդ գործընթացը ինչպես իրականացնել։ Միջազգային պայմանագրի շրջանակներում է հանձնում իրականացվում, և կարծում եմ այն ընթացակարգերը, որոնք տեղի են ունեցել, այդ ժամանակից ավելի վաղ դժվար թե հնարավոր լինի իրականացնել։ Գիտեք դատավարը չգիտեմ, բողոքարկվելու է, չի բողոքարկվելու, որքան ժամանակ կտևի դեռևս, որտեղ անձը ունի նաև իրավունք, դատավարական իրավունքներ ունի։ Միրան Պողոսյանի հետ կապված ինչ է ձեզ հայտնի, մամուլը գրում է, որ պատմեն ժամանակավոր հիշության հարցը Ռուսաստանի դատարանում։ Անկեղծ ասած, ես ձեզնից ձեր հարցից ստացա այդ տեղեկատվությունը, ինքս նման տեղեկատվության չեմ տիրապետում, չեմ տնորինում և դրա վերաբերյալ դիրքորոշում հայտնել չեմ կարող այս պահին։ Եթե նրան արտահանձնի Ռուսաստանի դատարանը, սա կլինի քաղաքական որոշում, քաղաքական պատասխան։ Եթե ապա, իսկ եթե հետո, եկեք կոնկրետ իրավիճակի վերաբերյալ գնահատականներ կլինի։ Բազմաթիվ որոշումների իշխանափոխություն եւ ձեր կարծիքով այն ամենը այն ինչ մտադիրը ավել ազգային ժողովն է, այսինքն այդ անցման արտադրության իրավունքը չէ, այսինքն դա դատական իշխանափոխության արդյունք է։ Մենք երբ որ պայմանավորություն էինք ձեռք բերում հարցազրույցի վերաբերյալ, պայմանավորեցինք, որ մամուլի ասելուսով հանդես կգամ եւ սա այս հարցերի վերաբերյալ կպայմանավորեմ։ Եկեք։ Չէ, մենք չխախտենք մեր ձեռք բերած պայմանավորությունը։ Դուք որ մամուլից եք։ Lurer.com-ից։ Վահե Գրիգորյանը արդարացվել է, ամբողջությամբ արդարացվել է և ռեաբիլիտացվել է։ Վահե Գրիգորյանը ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործով Եվրոպական դատանի վճիռ կա, որով հաստատված է նրա անմեղությունը և սա չի կարող շահարկման թեմա դառնալ։ Նա արդար է և անմեղ է և շատ կարևոր ներդրում է կատարել իրավունքի զարգացման ոլորտում նաև իր գործով։ Վահե Գրիգորյանը ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործով։ Պարոն Հրանտ Թոմասյան ասել է, որ դատավորների վերցնելու կարիք չկա, որտեղ մեխանիզմները հստակ են։ Կիսում եք այդ կարծիքը համանորական դատարանի նախագահի թե ոչ ամեն դեպքում։ Եվ արդյոք ինքնքայլը նախագիծ է պատրաստել, եւ Մարկոս ասել է, որ արդեն նման նախագիծ կա։ Արդյոք կառավարության հետ կամ արտադրության նախարարության հետ սորտացել են այդ նախնական տարբերակը մշակելու համար։ Մենք պայմանավորվեցինք, որ դրա վերաբերյալ վեթինգի եւ անցման արտադարձության վերաբերյալ մամուլի ասելուսով եմ հանդես գալու եւ դեռևս նյութը պատրաստ չի։ Եվ հենց որ լինի, ուրեմն մենք հիմա չենք խախտի մեր նախապես ձեռք բերած պայմանավորությունը։ Ճեպազրույցի վերաբերյալ մենք ձեռք ենք բերել պայմանավորություն, պայմանավորությունը չի կարելի խախտել։ Ես պայմանավորություն ձեռք բերելուց դեռ չեմ, բայց մարտի 1-ի նախագծի վերաբերյալ եւս չեք պատասխանել։ Մարտի 1-ի նախագծի, այսինքն մարտի 1-ի դուժացներին աջակցություն հայտնելու վերաբերյալ աջակցությունը դա պետք է, այսինքն որոշում պետք է տարածել կառավարությունը, ինչ աջակցության մասին է խոսքը։ Դրա վերաբերյալ ես իմ զեկուցման մեջ նշել եմ, որ կառավարությունը կգնահատի հնարավորությունները ֆինանսական աջակցություն տրամադրելու կամ այլ տիպի նաև աջակցություններ տրամադրելու մասով։ Կարող են լինել սոցիալական աջակցության ծրագրեր, կարող են ներառվել տարբեր փաթեթներում այդ անձինք, տարբեր, զանազան, դա պայմանավորված է կառավարության և պետական բյուջեի հնարավորություններով։
այդ ամբողջը հաշվի կառնվի եւ նախագիծը կներկայացվի, կդրվի շրջանառության մեջ եւ կներկայացվի կառավարության ու հանրության առասարակ։